Ըստ ձեզ Սերյան Օհանյան դուք որևէ բարոյական իրավունք ունե՞ք ինչ որ բան պահանջելու։ Գասեկայո իսկեզձես, gahakadarts em aselov vor օկտատիրոջ կոշտ գրառումը Սերյան Օհանյանին։ Արտակ Սերգոյանը գրել է. «Պարոն Օհանյան, ձեր կարծիքով դուք որևէ բարոյական իրավունք ունե՞ք ինչ որ բան պահանջելու։ Դուք գասեկայո ունեմ ես 90-ականներին Արցախյան պատերազմին եմ մասնակցել, Շուշիի ազատագրմանը մասնակցել եւ լիքը բլաբլաներ»։ Իսկ այս դեպքը հակադրցեմ, ասելով, որ Շուշիի ազատագրմանը մասնակցել են 100 լուրավոր ազատամարտիկներ, Սեֆիլյան Ժիրայը, Արայք Խանդոյան եւ բազում ուրիշ այլ նվիրյալ հայրթիներ, սակայն նրանք չթալանեցին։ Բանակը պարոն գեներալ կոռուպցիայի մեջ չթաթախվեցին եւ բանակի եւ զինվորի հաշվին միլիոնավոր դոլարներ չգրպեցին։ Դուկ եւ Ձերղարաբաղյան կլանը քաղցկեղիպես ընկղմվեցիկ հայաստանի մարմնի մեջ եւ ձեր մետաստազներով տարածվեցիկ բարի եղեգ դուկ եւ ձերղարաբաղյան մաֆիոս կլանը Զայ ներդքը տրայեք եւ սուս ու փուս սպասեք արթար դատավորություններին նորից եմ ասում արթալ եւ ոչ թե վնգստացող խամաճիկ դատավորների կեղծած դատերին դուք միջ կոկորտներս parzapes հասարակ ժողովրդից զզվացրել եք կօրեկ էկրաններից parzapes կօրեկ աղջիկս ասաց որ ուսուցչին փոխարինած ուսուցչուհին էլի քարոզե արել սաֆարյանը ուսուցչի դեմ հարուցված քրիական գործի մասին Այսօր մամուլում տեղեկություն տարածվեց, որ Երևան քաղաքի Գայի անվան թիվ 129 հիմնական դպրոցի պատմության սուսչին մեղադրանքի առաջադրվել դասապրոցեսի ընդհացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ընտանիքի անդամների նկատմամբ բռնություն գործադրելու հրաապարական կոչեր հնչեցնելու համար։ Քրյական գործն արդեն դատարանում է, այն մակագրվել է դատավոր Մնացական Մարտիրոսյանին։ Այս մեղադրանքի Հակոբ Թելմանի Գրիգորյանը աշխատելով Երևան քաղաքի Հրաչյա Քոչար 29 հասցեում գործող Գայի անվան թիվ 129 հիմ Որպես պատգամուճան ուսուցիչ, համաձայն չլինելով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետ եւ քաղաքական այլ հայացքներ ունենալու հանգամանքով, պայմանավորված 2021 թվականի մայիսի 21-ին ժամը 12:00-ի սահմաններում 7-րդ դասարանի պատմության դասաժամին օկտագորցելով իր աշխատողական դիրքը, աշակերտների ներկայությամբ հհ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ընտանիքի անդամների նկատմամբ առել է բռնություն գործածելու հրապարակային կոչեր։ Այնը հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանին պետք է սպանել, որը ընտանեկին պետք է հարապարակուն վառել Գրիգորյանին ողջայանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 226 կետ 2-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով ազգային ռասայական կամ կրոնական թշնամանք հարուցելը բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով Հակոբ Գրիգորյանի նկատմամբ խախանման միջոց են տրվել ստորագրությունը երկրից չհեռանալու մասին դեպքին վերաբերող հրաπαրակումներից մեկի տակ Հանրային խորհրդի նախագահ նախագա, Ստեփան Սաֆարյանը մեկնաբանություն է գրել։ Պարզվում է, որ Սաֆարյանի դուստրը սովորում է այն նույն դsubprocess-ը, որտեղ եւս սուսիչ դեմ քրյական գործ է հարուցվել։ Ստեփան Սաֆարյանը գրել է հետեւյալը. Անորա աղջիկըս պատմում է որ պատմության սուսցին փոխարինած մեկ այլ սուսցյուհի եկել եւ երեխեքի մոտ նույնատիպ քարոզե արալ կարող են ազատ ցանկացած ճեվով այլ հարթակներում իրենց ասելիկն ասել ինչ ու դասարանում Եզրափակել է Սաֆարյանը

Երբ իրեն անդիմություն հրճակած ներքին տականկը կեղծ լուրեր է տարածում, թե Սյունիքը հանձնվել է կամ Մեգրիի փողանակման տարբերակը Լաչինի միջանցքով լուծված է, այն déբքում երբ Մեգրիի տարբերակի հեղինակը երկրի թիվ 1 ամբաստանյալն է Սիրելի հայրենակիցներ, բազմիցսեմ ասել լավ կլինի մենք իշխանություններից պահանջենք, որպեսին նախ մեր երկրիներսում կարգ ու կանոն հաստատվեն, իսկ արտաքին քաղաքականությունից քիչ խոսենք Սպիտակ կապույտ դեղին եւ կարմիր թուրքասելով երբեք երկի չենք կարող կառուցալ։ Ուշքի եկեք դրանով ավելի հայրենասեր չենք դառնում եւ պետք չէ որովե իշխանավորի կուրք դարձնել։ Մենք ենք նրանց ընտրել, իսկ նրանք չպետք է մեծամտեն, այլ որպես ժողովրդի մշակներ պետք է ծառայեն ժողովրդին այնպես ինչպես իքեն սովորական բանվորն ու սեչեր, առողջ եgek, մենք ժողովուրդն ենք՝ Տերը մեր երկրի։ Ա, Մենք տեսանք, որ patriotism-ից հետո մարդկանց մեծ դժգոհություն կար ինֆորմացիայի հետ կապված եւ մարդիկ անվստահություն են սկսել ունենալ պետական ինֆորմացիայի նկատմամբ, հետագայում փոխանակ փորձել ավել այդ ճիշտ մատուցվող ինֆորմացիան մարդկանց մեծ վստահությունը վերականգնել։ Մենք տեսանք, որ պաշտպանության նախարարությունը նախ հերքեց լուրերը, որ Այսինքն ինժեներականը Ադրբեջանը հարցակում է կորցել, ապա այդ լորերը հաստորեն ճիշտ դուրս եկան եւ պաշտոնական աղբյուրներին հաստատեցին այդ լորերը։ Հետո այդ ֆոնին տեսնում ենք, որ ինդիմադիր ապդգամավոնեն այնու իսկ իրենց Facebook-յան էջերով ապատեղեկատվություն տարածում, որը երկում է իրանք չեն երկում։ Այսինքն քաղաքացին եւ իշխանության կոմիս եւ ինդիմության կոմիս տոտալ ապատեղեկատվություն է ստանում։ Այս մասով ի՞նչ կասեք, խնդրինե՞ս չեք տեսնում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես Ձեր ձևակերպումների հետ կտրուկ անհամաձայն եմ, այսինքն իշխանության կողմից տոտալ ապատեղկացության մատուսել հանրությունը, այս ձևակերպումը ինքնաբավ իրականությանդ որևէ աղեր չունի։ Լարված իրավիճակներում հնարավոր են տեղեկատվություններ լինեն, որոնք այդ պահի դրությամբ հետագա ճշտումների արդյունքում լրացի տեղեկատվության անհրաժեշտությունն են ենթադրում եւ այդպես եղել է եւ այդպես հնարավոր է որ էլի լինի։ Ինչ վերաբերում է ապատեղեկատվությունների ցաղալին, ապա այո, բնական է որ ապատեղեկատվությունների ցաղալը մանավանդ լարված իրավիճակներում, ռազմական իրավիճակներում էլ ավելի են մեծանում։ Մենք գիտենք որ մեր ագրեսոր պետությունը Ադրբեջանը եւս տեղեկատվական հարցակումների ընթարկում մեր մեդիա դաշտը եւ այո ցավոք սրտի շատ դեպքերում սինխրոն ադրբեջանական ապատեղեկատվությունները զուգ վում են հայկական լրատվականների ապահովագրակացության, որոնք հիմնականում պատվիրվում են քաղաքական խմբակների կողմից, եւ այստեղ ամենամեծ խնդրը, երբ որ պետության համար, պետության համար լարված իրավիճակներում ռազմական գործողությունների ժամանակ, ներքաղաքական խմբակները, որոնք սпасարք, որոնք, որոնց սпасարքում են միջակառավար միջոցներ սկսում են երկրի ներսում հակապետական գործունեություն իրականացնել եւ օրինակ մեղադրել հայաստանի իշխանություններին ադրբեջանի հարձակման համար եւ պատանդել հայաստանի իշխանությունների հրաժարականը։ Այստեղ ամենամեծ проблемы, երբ որ ամենա դժվար պահին, երբ որ պետությունն ու ժողովուրդը միասնության խնդիր կարիք ունի, մեզ մոտ երկու 90 պարագտիչ գործողություններ են գնում, ա թշնամու գործողությունների հետ զուգահեռ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր ցույլ թվությամբ ես հավելեմ պարոն Հովանսյանի ասածին, ես կուզեի որովհետեւ մենք ա ուշադրություն դարձնել ենք այն հանգամանքին որ անդիմությունը որը որոշում կայացրեց բո, բոյկոտել քարոռիա նիստերը ա, հրատապ ընդհացակարքով այդ նիստերի օրակարգում ներառել էր քննարկվող քննարկման ենթակահարց որը որ վերաբերվում էր գերիների ա, ճակատագրին ա գերիների հետ կապված ցորս ընդհացներին եւ ըստերության այս քննարկումը բավականին ա, մեծ կարեւորութ այս քննարկմանը բավականին մեծ կարեւորություն է տրվում անդիմադիրների կողմից ես ուզում եմ որ որպեսի մենք արձանագրենք որ ոչ միայն ապատերազմական փաստացի գործողությունների ընթացքում ա, նրանք բացակայում էին ազգային ժողովի դահլիճից այլ նաեւ նույնիսկ իրեն ցիսկ օրակարգներ առած հարցի քննարկմանը չեն ներկայանում, որը որ վերաբերվում է կրկնում եմ ղերիների ճակատագրին եւ սա կարծում եմ բավականին խոսուն օրինակ է մեր անդիմադիրների կեցվածքի եւ ընդհանրապես գործունեության շարժարիտների մասին։ Շնորհակալություն։ Նարեկ ջան, 벨ային հարցը ցույց տանք, դա վերջին հարցը շատ կարճ խնդրում եմ։